17 Pro Max դարձյալ խաբեությամբ բլոկած, առավոտյան մոտեցրեցին, մեր համաքաղաքացիներից մեկին են բլոկել, համոզել են, դուրս է եկել իր ակաունտից, մտել ուրիշի iCloud, ապա այնտեղից բլոկել են, չգիտեմ ինչ գործնական նպատակներով, մի խոսքով, խաբեության զոհ է դարձել ու դա էական չէ, հազար ու մի ձև ունեն իրենք խաբելու։ Տեսեք, երեք անց քսան սկսեցի աշխատանքը ու ցույց տվեք եւս մեկ նմանատիպ սերվիս, որը կարողանա 1 ժամում օֆիցիալ տարբերակով բացի մաշենիկի բլոկած հեռախոսը։ Բնականաբար վճարովի ծառայությունը, ինչքան մոդելը բարձր, այնքան թանկ եք վճարելու, բայց եւ այնպես միակ աշխատող ռեալ տարբերակը։ Բացվեց լիարժեք, որից հետո հաճախորդը կարող է իր հին iCloud-ը մոտկագրի ու շարունակի օգտագործել։ Զգույշ եք լինում, ոչ մի դեպքում, արդեն միլիոն անգամ կրկնել եմ, չեք դուրս գալիս ձեր iCloud-ից ու ուրիշինը չեք մուտքագրում, որովհետև շատ հնարավոր է, որ դուք այսպես խաբեության զոհ դառնաք։ Իսկ եթե արդեն իսկ նմանատիպ պրոբլեմների առաջ եք, կարող եք կապնվել մեզ հետ, հեռախոսահամարի տակ կա Viber, WhatsApp, Telegram։ Ու ամենակարևորը նշեմ, եթե հեռու եք մեզանից, մոտեցնելու կարիք չկա, այս ամեն ինչը կարելի է կատարել նաև հեռահար տարբերակով։ Քեզանից է լայք, պատպիսկա, մերսի շատ։ Դե իսկ մեր տեղն ու հասցեն գիտեն բոլորը։ Գյումրի, Շահումյան 208։